Մենք փակել ենք սոված սննդի կարոտ թոշակառուի էջը Հայաստանի Հանրապետության։ Բոլորն էլ սոված թոշակառուներ են։ Մածուն առնի, քսի իրանք քաչալ կոլոխու։ Հալվա եմ ուզում, տորթ եմ ուզում ուտեմ։ Սեղենա բանա չենք կարողանում առնենք։ Սա թոշակառուները սոված են։ Դրա անունը իմ կողքին չտաց։ Ողորմի Նիկոլոսին։ Մենք փակել ենք սոված սննդի կարոտ թոշակառուի էջը Հայաստանի Հանրապետության։ Պարոն Փաշինյան, ես չգիտեմ, մի դուք ոնց, դուք ճիշտ չեք արտահայտվում։ Բոլորն էլ սոված թոշակառուներ են։ 10,000-ը որ տվել եք, էդի բավարար չի։ Դուք 10,000 դոլար չեք տվել, 10,000 դրամ։ Թոշակառուն ապրել է ուզում, հագուստ է ուզում հագնի, ուզում է օգտվի, ոնց որ դուք եք ձեր բնական առօրյա հաճույքից օգտվում, մենք էլ ենք ուզում։ Չենք ուզում, թոշակառուները կրակը չեն ընկել, տարիքն եկել է, պարոն Փաշինյան, դուք էլ եք թոշակառու լինել։ Խիղճը լավ բան է։ Ես տղա ունեմ, աղջիկ ունեմ, հարս, փեսա, ինձ իրանք օգնում են։ Հնարավոր չի։ Ես թոշակառու եմ, բուժաշխատող եմ եւ թույլ է տալի աշխատեմ, ինքը ճիշտ է։ Հնարավոր չի։ Իմ տղան կողքիս է, օգնում են ամեն ինչով։ Հողը մշակում ենք, ցանում ենք, վաճառում ենք, փողով մեր գոյությունը պաշտպանում ենք։ Տեսնում ենք, ասենք, մսեղենա բանա չենք կարողանում առնենք, շատ թանկ է։ Ոնց մի լավ բան ա լինում, որ երեխեն ուզում ա, չեմ կարողանում առնել, չգիտեմ ոնց անեմ, ոնց իրան բացատրեմ, ասում եմ, հա, բան ես, երբ որ թոշակ եղավ կառնեմ, բայց թոշակով ինչ ենք անելու։ Ոչ մի բան հնարավոր չի տենց։ Թոշակառու արդեն գնում եմ, աշխատում եմ։ Էմի գնում եմ այն մի տեղը, ոնց ասած, աշխատում եմ ինձ պահելու համար։ Հասկացանք իրեն։ Քանի տարեկան եք։ 87։ Ու աշխատում եք։ Ու աշխատում եմ։ Այդ ինչ թոշակ ենք ստանում, որ դրանով էլ ապրենք մի ամբողջ ամիս այս թանկացումների հետ։ Թող այդ թոշակը իրանց մեջ բաժանեն, իրանք կզգան սոված։ Մենք փակել ենք սոված սննդի կարոտ թոշակառուի էջը Հայաստանի Հանրապետության։ Ղալաթար է։ Բոլոր թոշակառուները ինքը որ ասում է, այդ 10,000 դրամը վերցնում են, այդ մենք ոչ մի թոշակառու, ես էլ եմ թոշակառու, ոչ մի թոշակառու չի եկալ։ Եթե հաշվենք սպառողական զամբյուղը, վերցրած ցավը տանեմ, հացի ցանկացած սննդամթերք ահավոր թանկ է։ Ասում է առաջվանները, առաջվանների ժամանակ մեռնեմ ջանի, 10 դրամ է, մի 100% է, առել եմ 150 դրամ։ Առնվազն թոշակառու պետք է մինիմում եմ ասում, եթե մի հոգի է, 1000 դոլար, որ նա իրա հոգսը, ասում է ինչ է փակել։ Ես որ թոշակառու եմ, մի մեռնեմ ջանի, ստանում եմ 40,500։ Ոնց որ դու երեխայիդ հետ ես մանկապարտեզ, ասի պապի կակա առել է։ Նայում ես կակա թիվ է։ Ամոտո ասպես չկա։ Նույնը թոշակառուի հետ է կատամ, ցավը տանը։ Օրինակ հալվա եմ ուզում, տորթ եմ ուզում ուտեմ, դու հիմա ասում ես ձեր ձին գարի էլ ա ուտում, ձեր մարդն էլ ա։ Չի հերիք չի անում, եթե ես տամ, հացի փոխ հերիք չի անում։ Թող մի էդի տվի, ես որ չեմ կարա, շոր, կոշիկ առնեմ։ Ես անհնար է, ահավոր է ասենց ապրելը։ Բոլոր ղեկավարները ուզում են այդ աթոռը թագավորի հետույքին լինի, կլե սվարկարած հետույքին լինի։ Ոչ ոք չի ուզում, ու ոչ ոք է մանդատը չի դնում։ Ես մենակ եմ ապրում, ինչ կա ուզում եմ, էն էլ առնում եմ։ Ինչքան թոշակը բարձրացնի, այնքան լավ է։ Սոված չենք, սննդի կարոտ չենք, ես աշխատում եմ, դրա հետ մեկտեղ թոշակառու եմ։ Իսկ եթե միայն թոշակ ստանայիք, կարող էիք անցնել, թե Չգիտեմ։ Դժվար, դժվար։ Հա, լավ է, ստից բաներ է։ Ստից է, ստից։ Դրա անունը իմ կողքին չտաց։ Եղավ։ Չտաց անուն դրան։ Փաշինյանն էլ, էմեկն էլ, էմեկն էլ։ Հասկացաք, որ ես հիմա այսքան մարդիկ Ղարաբաղից եկած դուռ ու դուռ ման են գալիս։ Թոշակը տանեմ մածուն տա, մածուն առնի, քսի իրանք քաչալ կոլոխու։ Իրան ընտանիքը կարեմ չի կառավարի, կարող է ղեկավարի, ինչ էր մին պետություն։ Մին կոլխոզ էլ չկար իմ ղեկավարի։ Իւրան ընտանիքը թող ղեկավարի, իւրան կնկանը տերություն անե, իւրան աղջկորանցը տերություն անե։ Ինչ Փաշինյան, Փաշինյանը ով է, ով է ինքը։ Սա մի երկիր է, սա մի պետություն ու քանդես դրան։ Դավայ քեցեք, դրան։ Ինչ թոշակ։ 1000 դրամ թոշակ ա տալիս, տանեմ, ինչ անեմ դրանով։ Ինչ, տունս տեղս քանդել է։ Երկիրս քանդել է, տունս քանդել է։ Զոհեր ենք տվել։ Եկալ եք ինչ որ, ինչ Փաշինյան, ով դրան ունի իմ կողքին չդակ։ Եղավ։ Մենք փակել ենք սոված սննդի կարոտ թոշակառուի էջը Հայաստանի Հանրապետության։ Ոնց ասեմ քեզի, կարող է տես բան լինի։ Սա թոշակառուները սոված են ցավը տանում։ Իա փորը կուշտ ինքը ազատ ապրում է իա կայֆով։ Իսկ եկել եմ 36,000 թոշակ եմ ստանում։ Դրանով ես ոնց ապրեմ մի ամիս։ Մեքենա պահեմ, երեխա պահեմ, թոռ պահեմ։ Շատ դժվար է, ցավը տանեմ։ Առնվազն մի 70-80 հազար թոշակառու փող պիտի ստանան։ 10,000-ն էլ օգուտ չի տա։ 10,000-ն էլ օգուտ չի տա։ Իա ջեբի մասին, իա փորի մասին է մտածում ինքը, դրա համար էլ անում է։ Աթոռի կռիվ է այդմ։ Դե չէ, ժողովրդի մասին ինքը ե՞րբ է մտածել։ Այն որ ասում է չտեսավ ճակատից, տեսավ պատից կախված, հիմա իրանն է։ Այդ իրանց տված թոշակով ոչ միայն սննդի կարիք կունենաս, ոչ մի բանի, ոչ մի հոգ չես կարող դրանով անել։ Հելա իրանց նստացնես 40 կամ 50 հազարով ապրեն ամսական։ Եթե ասենք ընտանիքիդ հետ, որդուդ հետ չես ապրում, ո՞նց կապրես այդ գումարով։ Թոշակով քանի օր կարա թոշակառուն սոված չմնա։ Դե նայած ինչ ես համարում սոված չմնա։ Մի շաբաթ ամենաշատը։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, մի այսպիսի հայտարարություն արեց Գյումրիում, ասաց այլևս սոված սննդի կարոտ թոշակառուներ չեն։ Ողորմի Նիկոլոսին։ Թող սատկե էշը, որ ժողովուրդը հասկանան ինչ արեց իրանց գլխին։ Սոված լիքն է, նանագեք փողոցներ, տեսեք ինչքան սոված։ Բայց մարդիկ կան, ասում են գոհ ենք, Աստված։ Դե որ անող եղել, ես ինչ անեմ դրանց համար։ Բան են, դրանք զոմբի են։ Ուղեղ տվել են Նիկոլոսին ու վсё, ուրիշ բան չեմ մտածում։ Չեմ անում ինչ պետք է անի, ինչպես կեղտոտի դրանց գլխին, չեմ ուզում վատ բառերով ասում, էլի, որ այդ էշերը հասկանան ինչ անում իրանց։